Okay, thank you. Well, first of all, thank you. Shnorakalim nakhirare Andronikiev parom varchapet yev shnorakalim tsamaris kapes met pativer isor karoganal ais khinat panelin ets eset isot lave haystanel sa imarchin orne hayastanum arachin 24 jamnen yev ayn vor is handel imarchin 24 jamvan tatskum varchapetin arten is zremashot shnorakalim espan nikos kaset yev ogchuni yeltum որ ինձ համար կարևոր էր նշեց ԱՄՆ-ի ժողովրդավարությունը եւ այն փաստը որ ԱՄՆ-ի ժողովրդավարությունը իդեալական չի եղել եւ մենք այս ամենը ամենին մոտենում ենք որոշակի խոնարհումով սա առաջին կետն է որի մասին ուզենք ասել որ for freedom house գնահատում է ազատություն իրավիճակը աշխարհում մենք 207-ից եւ տարածքից ավել դեպքերում ենք քննարկում դիտարկում ազատությունը եւ ԱՄՆ-ն միշտ նույնպես ենթարկում է վերելուցության այսինքն մենք կազմակերպություն չենք որ ասում է որ գիտեք մենք ամերիկայում ենք գտնվում ԱՄՆ-ում ենք տեղակայված եւ մնացած երկրներն ենք երկրների ազատությունն ենք չափում մեր ազատությունն ենք չափում եւ դիտարկում ամբողջ աշխարհով մեկ եւ սա առաջին կետն է որի մասին ուզում եմ խոսել երկրորդ կետն է ինչպես արդեն ասացի ողջունի խոսքում մենք այժմ գտնվում ենք ընդհանուր համաշխարհային ժողովրդավարական ճգնաժամի մեջ, հետընթացի մեջ եւ տեսնում ենք որ հետզհետե ավելի մեծ երկրներում է անկում ապրում ժողովրդավարությունը եւ մի թեթեւ բարելավում է եղել վերջին տարվա ընթացքում, վերջին տարվա կտրվածքում, սակայն ընդհանուր առմամբ բավական բարդ իրավիճակում ենք գտնում ժողովրդավարության համար Եվ տեսել ենք, թե ավտորիտար ռեժիմները որքանով են ավելի հզորանում Ռուսաստանը, Չինաստանը, օրինակներ, եւ ավելի ավելի շատ են ճնշում իրենց սոցիալական ժողովրդներին։ Եվ բացի այդ, իրենց սահմաններից դուրս փորձում են ճնշել այլ երկրների ժողովրդավարությունը։ Առաջին օրինակը ցույց օրինակ այն շրջերի ունենում Ուկրաինայում, որը շատ կարևոր է ժողովրդավարության ապագայի համար եւ մենք հասկանում ենք, որ այդ իսկ պատճառով Ուկրաինայի հաղթանակային դեպք շատ կարևոր կետ է ժողովրդավարական օրակարգի համար։ Նաեւ ականատես ենք լինում թե ավանդապես ժողովրդական ուժեղ դեմոկրատիա ժողովրդավարություն ունեցող երկրներ ինչ նահանջ են ապրում, Պոսկունյային ԱՄՆ-ի մասին չէ։ I live I start աշխարհյանի երկրի մասին Հունգարիան, Լեհաստանը, Հնդկաստանը, այլ երկրները, որոնք ցավոքսրտի 20 տարի առաջ ապելի ժողովրդավար ուղությամբ էին ընթանում, իսկ այժմ հետընթաց են ապրում։ Սա համաշխարհային խնդիր է։ Ես կարծում եմ, որ երրորդ կետը, որի մասը, որը պետք է մատնանշել, շատ կարևոր կետ է, որ ժողովրդավարությունը միայն ազատ գործողությունների շրջանակը չէ, եւ ազատ ընտրությունները չեն։ Ես կուզենայի Հայաստանի շնորհավորել այդ առումով, որտեղ Հայաստանում ազատ ընտրություններ կնցել եւ մենք դիտարկում ենք ոչ միայն այս գործոնը, այլեւ օրինակ լրատվամիջոցների առողջությունը, ինչպես ասենք, այսինքն կորոնական ազատությունները նաեւ եւ խոսքի ազատությունը տարատեսակ գործոններ են ներառվում։ Եվ այն ճիղը ունենում ընտրությունների միջև այնքան կարևոր է, որքան կարը եւ այն ճիղեն ընտրությունների ժամանակ։ Եթե տեսնենք կան մի շարք երկրներ, որոնք ժողովրդավարական ընտրություններ են ունեցել, սակայն այլ խնդիրներ են բախվում ժողովրդավարության հետ կապված։ Մի կարևոր կետ են նշեմ, այսինքն առաջին սկիզբի մեջ։ Մենք ընդհանուր ուղով հետաքրքրված ենք, աշխարհը ինչ ուղով է ընթանում։ Եվ միևնույն ժամանակ հիշում ենք, որպես հասկանում եմ, որ դերևս ժողովրդավարության մեծ կարիք կա, եւ 2017 թվականին ձեր հերապողության օրինակը ցույցն էր, օրինակ Բելարուսում, Հոնկոնգում, Սուդանում եւ շատ այլ երկրներում մարդիկ դուրս են գալիս փողոց իրենց իրավունքները, իրենց ազատությունները պահանջելու։ Սա նշանակում է, որ դերևս կա ժողովրդավարության պահանջ, որը դերևս չի վերացել եւ երբ որ դեռ շարունակական է, ուսուցիչ կապական է, շարունակական է։ Իմ հաջորդ հարցը Վանտիկին Գրիգորյանին